Շատ լուրջ ներդրում է սոցիալական եւ ես որպես սոցիալական ոլորտի պատասխանատու ուրախ ու երջանիկ կլինեի ու անհամբերությամբ սպասում եմ դրան, որովհետեւ մեր ոլորտի բազմաթիվ խնդիրներ միանգամից կլուծվեն, այսինքն մենք գուցե այնտեղ շատ ավելի ռեսուրսներ ներդնենք, բայց սոցիալական ոլորտում շատ լուրջ ռեսուրսներ կարող ենք ունենալ, որովհետև աղքատության կրճատման, հաշմանդամություն ունեցող անձանց, տարեցների, երեխաների ամենաառաջնային կարիքները աղջապահության, աղջապահական ոլորտում են եւ մարդիկ դիմում են սոցիալական որևէ կարգավիճակ ստանալու հիմնականում, որպեսզի աղջապահական ծառայություն ստանան։ Այսինքն այս պահանջը մեկը մյուսի հետ կապված, այլևս չի լինի։